դեր որ դպրոցներից գալիս են, երեխաները իրենց այբենարանը այստեղ են անում։ Բակա Օշականի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցունն է ներսում եռապատկեր հորինվածքով Փառք Հայգրի եւ դպրության որմնանկարն է։ Այն վտանգված է 1 տարի առաջ Հանրապետության նախագահին ահազանգել էին հոգևոր հայրերը։ Վերականգնման աջակցելու խոստումը չեր ուշացել։ Որմնանկարները ծխահարված էին, կար յուղային շերտի բավականին գոյակցություններ, կար նաեւ խոնավության պատճառով քայքայված որմնանկարների մնացորդներ։ Ռեստավրատորների խմբից 12 ամսից էլ պակաս ժամանակ է պահանջվել փրկելու Մաշտոցի 1601-ի պատվին Վազգեն Վեհապարի նախաձեռնությամբ ստեղծված գործը։ 60-ականներին եկեղեցին նկարազարդած վարպետների դուստրն ու որդին աչքը չեն կտրում գրերի գյուտը պատկերող թարմացված տեսարաններից։ Նվիրյալների խումբը աշխատում էր այստեղ շատ ցուրտ եղանակին եւ ամեն 40 սանտիմետրը մշակում էին։ Նույնը կարելի ասել Աստվածամոր մասին, որը փակված էր այլ նկարով, դա էլ բացեցին, մրերը մաքրեցին։ Այստեղ այնքան խորհուրդ կա, ամեն կիրակի Սուրբ Պատարագի կգաս կհասնես Օշական 20-րդ դարի հայկական մոնումենտալ արվեստի լավագույն ստեղծագործությամբ ոգեշնչված, ասում է նախագահ Սարգսյանը։ Այս շենքում մի քանի բան միանգամից կա եւ աստծո խոսքը կա եւ աստծո ոգին կա եւ մեր նշակույթը կա, թարգմանչած արվեստը կա եւ ծա օրինակ դառնա, որ որմնանկարների արվեստը սկսեք վերականգնել Հայաստանում։ Տվեց այս որակը, այս գույները, այս հագեցածությունը ուրիշտեղ չես տեսնի։ Կամարակապ լուսամուտով երկու մասի բաժանված որմնանկարի համար մասնագետները նաև հատուկ լուսավորություն են ապահովել։ Նոր ու հին վարպետների աշխատանքներն են հյուրերին ներկայացրել եկեղեցու սպասավորները։ Այս խորհրդանիշը աստվածաշնչից փոխանցվել է մեր պետությանը, կարծում եմ։ Առաջին հանրապետությունը այս սիմվոլիկան վերցրել և դարձրել իր դրոշը։ Մեսրոպ Մաշտոցի Շիրիմին ծաղիկներ դնելուց հետո Արմեն Սարգսյանը շրջել է դպրատանը թանգարանում, այցելել նաև այն հատվածը, որտեղ ապակու տակից երևում է 443 թվականին իշխան Վահան Ամատուն ու կառուցած եկեղեցու հիմքերը։ 5-րդ դարի հիմքերն են եւ հնեաբանի խոսքով ան երկբա է, որ 5-րդ դարը։ Եվ 5-րդ դարի եկեղեցին ավելի մեծ է եղել, հիմքերը ավարտվում են այնտեղ։ Քան ներկայիս Օհանավաննի դեպ նորավանքի պես եռահարկ զանգակատուն ունի, ըստ հոգևորականների դրանք դամբարաններ են։ Հերմինե Բաղդասարյան լուրեր։